Բարև երեկո, սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Հուլիսի 20-ի ընտրություններից հետո բավականին երկար ժամանակ ամենքս զբաղված էինք մեր առօրյա կյանքով եւ ուղիղ եթերներ չէինք մտնում, բայց այս 3-4 օրվա Այս 3-4 օրվա մեջ կատարվածը թույլ չի տալիս, որպեսզի չմտնենք մեր անելիքների, ոչ թե մտնենք ստից խոսանք, այլ մտնենք հստակ այն մարդկանց մեր զգուշացումը տանք, նախորոք մեր զգուշացումը տանք Եվ դրանից հետո, եթե այդ մարդիկ փորձեն նորից, նույն ձևով, նույն բառապաշարով, նույն օրակարգով փորձեն հարց ունենան Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ, ապա Հայաստանի Հանրապետության քաղաքացին հավատացած եղեք համապատասխան գնահատականը կհնչեցնի իր անելիքներով։ Սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի հայրենակիցներ, Երեկել, երեք չառաջորնել անդրադարձել ենք շակերտների մեջ կոչված ընդդիմադիր ուժերի պահելաձևին, շակերտների մեջ գեներալներին, որ մենք հասկանում ենք, որ դուք գեներալ եք, մենք հասկանում ենք, որ դուք 90-ական թվականների պատերազմի մասնակից ես, բայց հասկանում ենք նաև, որ գեներալ, այո, կարող ես դառնալ, բայց հասկանում ենք նաև, որ գեներալ մնալ, դա մի քիչ, որ մնաս լավ գեներալ, դա մի քիչ բարդ բան է, ես ես այն միտքս ավելի կձևակերպեմ, ավելի ճիշտ կձևակերպեմ, սիրելի հայրենակիցներ, Սերյան Օհանյանը անընդհատ մի բան է շեշտում, որ ինքը գեներալ է, ինքը մասնակցել է, ինքը էս արել, ինքը այն արել, այո, դու գեներալ մասնակցել ես պատերազմին, այո, դու մասնակցել ես պատերազմին, Սերյան Օհանյան, եւ քո նման, քո պես հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ նույնպես մասնակցել են պատերազմի, քեզնից էլ լավ կռվել են, քեզնից էլ լավ հայրենասեր են եղել, քեզնից էլ լավ Եվ քեզնից էլ շատ թուրք են սպանել։ Բայց այսօրվա դրությամբ այդ հազարավոր մարդիկ իսկի սեփական բնակարան չունեն։ Տաքսու վարորդներ են, շատ փոքր մասշտաբի հողագործներ են, զբաղված են անասնապահությամբ, որոնց մասն է մեծամասնությունը ձեր պաշտպանության նախարար եղած ժամանակ լքել են հիասթափված Հայաստանի Հանրապետությունից։ Իսկ դուք ձեր մաֆիայով Ռոբիկի եւ Սերժիկի Ռոբերտ Քոչարյանի, ես կուլտուրական կասեմ, Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի տարիների ժամանակ, որ գերեվարեցիք եկակ Հայաստանի Հանրապետություն եւ գերեվարեցիք Հայաստանի Հանրապետության իշխանությունը հայ ժողովրդին եւ 20 տարի Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը իր հանգերներին շրջապատին շնորհեց գեներալներ, գեներալ գնդապետներ, գեներալ մայորներ եւ Հայաստանի Հանրապետության պաշտոնները բաժանեցիք ձեր մեջ, նորից եմ ասում, գերեվարեցիք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, գերեվարեցիք եւ ձեր պաշտոնները բաժանեցիք ձեր մեջ, մեկը նախարար, մեկը պաշտպանության նախարար, մեկը նախագահ, մեկը վարչապետ, մեկը ազգային անվտանգության պետ Սերյան Օհանյան Բայց նորից եմ ասում, որ դուք անընդհատ շեշտում եք, որ դուք կռված եք, հայրենիքի համար շատ բան ունեք արած, ես նորից եմ ձեզնից, քեզնից հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ձեզնից լավ կռվել են, շատ թուրքել են սպանել եւ ավելի հայրենասեր են եղել իրենց հայրենիքի նկատմամբ, բայց այսօրվա դրությամբ տաքսի վարորդներ են, հողագործներ են, շատ փոքր
մասշտաբի անասնապահությամբ են զբաղված եւ ձեր օրոք հիասթափված եւ հեռացած են իրենց կյանքի գնով պաշտպանած հայրենիքից։ Իսկ դուք որ ասում եք գեներալ գնդապետ են, ձեզ տվել են ձեր ընկերները այդ գեներալ գնդապետի կոչումը Սերժիկը Ռոբիկը եւ դու եղել ես պաշտպանության նախարար, եղել ես եւ զբաղված ես եղել դղյակներ կառուցելով, բենզալցակայաններ ձեռք բերելով, հյուրանոցներ Շագերտի օթում կախված ձեռք բերելով, շքեղ մեքենաներ ձեռք բերելով եւ այլ տասնյակ բիզնեսներ ձեռք բերելով, Աստված գիտի շվեյցարական բանկերում էլ ինչքան փող ունես, Աստված գիտի Հայաստանից դուրս էլ ինչեր ունես։ Ուրեմն, եթե դու ապրավդանի չգտնես, որ դու եղել ես, դու կռվել ես, պաշտպանության նախարար ես եղել, գեներալ գնդապետ ես, ում ինչ ոնց ուզես, ում վրա ուզենաս շիշ շպրտես, կարող ես արդարանալ, դու գեներալ գնդապետ ես եղել, քո ընկերների Սերժիկի Ռոբիկի համար եւ քո մերձավոր հարազատների համար, քո ընտանիքի համար, շքեղ հարստություն ձեռք բերելով ընտանիքիդ եւ մերձավոր շրջապատիդ համար։ Այո, դուք թալանչի եք, դուք մարդասպան եք, ինչի համար եմ ասում մարդասպան, որովհետեւ ձեր պատասխանատվության ժամանակ, որ վերադարձաք Հայաստանի Հանրապետություն եւ գերեվարեցիք Հայաստանի Հանրապետության իշխանության դաշտը, իշխանությունը եւ դրա հետ էլ միասին ժողովրդական լեզվով ասած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին վանդակի մեջ եք պամ 20 տարի։ 1000 ձևի բան մցրիկ, 1000 ձևի ստրաղ մցրիկ։ Էլ դու ես բանը տեսար, գնացիր ասեցիր դու գործ տվող ես, չաստում լավ տղա չես ընելու, քչում լավ տղա չես ընելու, ձեր բակում բիսեդքում քեզ ասելու են դու գործ տվող ես, գնա մեր մոտ մի նստի։ Այդքան տենց խոլիգանական տասոչիկներ հավաքեցիք ձեր կողը, այդ տասոչիկներն իրենց ներկայացնում են իբր իրենք Հայաստանի Հանրապետությունում, իրենց թաղում, իրենց գյուղում, քաղաքում հարց լուծող տղեկ են։ Այդ տենց գալիս են տենց բաներ էին մտնում, ասում են, արա հանգարց լսեք, այս քաղաքապետ, այս մարզպետ, այս նախարարը, այս Գանդի հրամանատարը, նախագահը, վարչապետը, որ այս բաները անում են, թալանում են, հանկարծ են չանեք, թե չէ դու գործ տվող տղեկ կլեք, թե չէ ձեզ կհանենք քուչում, նակազատ կանենք։ Այդ եք եղել, այ ֆուֆլոներ։ Հազար ներողություն բառապաշար համար, ես հասարակ շարքային քաղաքացի եմ, ինձ կարող եմ որոշակի բառեր թույլ տամ։ Ոչ կուսակցության անդամ եմ, ոչ էլ պաշտոնյա եմ։ Ուրեմն, այդ եք եղել դուք։ Թալանչիներով հավաքվել եք, սպայկով, ձեր սպայկով, մի 10-15 հոգով, 15 հոգով, մի 5-6 հոգի էլ, քաղաքական տասոչիկներ եք կանչել ձեր մոտ, ասել եք պարախոդները տալիս եմ, գնացեք, ում ոտ, ձեր ոնց ուզում եք ջարդեք, ում վրա որտեղ ուզում եք կրակեք, դուք ոչ դատվելու եք, ոչ մի բան, մեր աղբերներն եք, գնացեք, այս ստրախի մոմենտը, այս գործներ ձեզ ենք տալի, գնացեք ժողովրդի ջահելության բանի մեջ տենց մցրեք, որ հանգարց բան տեսար, բան ասեցիր, հայրենիքդ աշկի դեմդ թողան թալանեն, բայց դու ձեն կտրես, բան ասեցիր, բան խոսար, գործ տվող ես ունելու։ Կոպիտ ասած բոզ ես ունելու, այդ ձևեր, մոդեն այդ ձևեր, լավ տղա չես ունելու։ Այդ եք եղել Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Սերան Օհանյան եւ ձեր 10-15 հոգանոց փնթի սպայկան։ Այդ Սերան Օհանյանի այդ որ իրեն պահում է ամենավերջի խոժանի նման, Սերան Օհանյանը ոչ թե գեներալ գնդապետ է, Սերան Օհանյանը հասարակ շարքային շիշ շպրտող խուլիգան է։ Հասարակ շարքային շիշ շպրտող խուլիգան։ Ահա իմ կարծիքը, իմ սուբյեկտիվ կարծիքը Սերան Օհանյանի նկատմամբ։ Սերան Օհանյանը իր իրավունքները ունի իմ մասին կարծիք կազմելու։ Դե ես արդեն 3 անդրադարձել եմ,
Սերյան Օհանյանի պաշտպանության նախարար ժամանակ, որ ես ծառայել եմ իմ ծառայության մեջ, ես ինչեր եմ տեսել, ես դայրեկտ իմ ուղի եթերով անդրադարձել եմ, կիսվել եմ ընկերներ ջանցիս հետ, հիմա կարիքը ժամանակի մեջ տեղավորվելու համար չեմ անդրադառնա։ Ասենք են մի հատ Սերժիկի Էմյուզ մաֆիային, են Աշոտյան, են քաչալ մեկը կա, են արա այդ տղա, այդ թրաշը դե պահել ես, ինչ ես արել։ Այդ արա ուզում ես թրաշ պահի, ուզում ես անունդ փոխի դիր Նիկոլ, ազգանունդ էլ Փաշինյան, արա ինչ ուզում եք արեք, դուք մեկ է վարչապետին չեք նմանվելու։ Արա այդ թուլեք, դուք սա վարչապետի ինչ տեսել եք, դուք հիմա էդի կրկնում եք, այդ ձևերով ես պահում եք, դաժե ձեր դեմքն եք ուզում փոխեք վարչապետի նմանվեք, որ ձեր մոտ ինչ-որ մի բան ստացվի, այն Վանեցյանն է, դասալիկ մորքուրն եկել է վարչապետի տեղը նստել, գիտի թե դառնալու է Նիկոլ Փաշինյան։ Արա ինչ ուզում եք արեք, ասում եմ ուզում եք անունազգանուններդ փոխեք, ինչ ուզում եք արեք, դուք ոչ մեկի չեք նմանվելու, դուք եղել եք սրիկա, եղել եք թալանչի, դուք եղել եք թափված մի հատ խուլիգան քաղաքական գործիչներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մտքում սրտում, դուք այդ ձևել մահանալու եք 100 տարեկան ձեզ կյանք մենք քիչ ենք, դրա համար ձեզ երկար կյանք եմ ցանկանում, մի 100 տարեկանում մահանալու եք։ Դուք ինչ ուզում եք արեք, ուզում եք բրիլյանտ դառը, ինչ ուզում եք արեք, դուք գետեք, դու Աշոտյան եղել ես, Աշոտյան էլ մնալու ես, դու չէ ուզում ես ասում եմ, ինչքան ուզում ես այդ թրաշդ պահի բան արա վարչապետի նման հենց, դու ոչ մեկի չեք նմանվելու։ Ուրեմն ես անձամբ Խաչատուր Սարգսյանին չեմ ճանաչում, բայց որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիական պայմանագրի կողմից ընտրված падգամավոր Իմ կողմից ընտրված падգամավոր Աշոտյանը ինչ է ասում Խաչատուր Սարգսյանին, ասում է, որ լավ, Խաչատուր Սարգսյանը չի ցանկացած падգամավոր, ասում է, որ Սերժ Սարգսյանը դատի է տալու, պատիվ է պահանջելու, ներեգություն խնդրել է տալու, Խաչատուր Սարգսյանը եւ Խաչատուր Սարգսյանի նման քաղաքական պայմանագրի բոլոր падգամավորները այդ բարձր աբիոնից հնչեցնում են իմ խոսքը Քաղաքացու խոսքը, այո ես ստորագրում եմ քաղաքական պայմանագրի բոլոր падգամավորների հնչեցրած նախադասությունները այս երկու օրվա ընթացքում եւ իմ աջակցությունս եմ հայտնում իրենց եւ համոզված եմ ինձ հետ համամիտ են 800,000 եւ ավելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այնց որ դուք ձեր դատարաններով եթե ինչ որ մի քանի հատ վնգստացող դատավորներ ունեք դուք հանգարց հույսները չդնեք դրանց վրա ու դրանց էլ զգուշացրեք որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ասում է ձեզ կոռեկտ պահեք շատ զգուշ եղեք չփորձեք մարտարավեր նետեք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն թե չէ ոչ ակոշկից կհասնեք ոչ ակոշկից կհասնեք փախնեք ոչ դռնից ոչ էլ կհասնեք ձեր այդ կաբինետների մեջ սարքած այդ պատվալները մտնեք այնպես որ դուք ինչ ասել են ճիշտ են ասել այո Սերժ Սարգսյանը խաղամոլ է Սերժ Սարգսյանը ինչքան ուզող այնքան խփող է ինչքան ուզենք այնքան կխփենք մեծ պրոբլեմ ունենք Սերժ Սարգսյանն ասելով նկատի ունեմ անցավոր այդ խուլիգան մաֆիային այո ինքը խաղամոլ է ինքը թալանչի է ինքը խուլիգան է ինքը սոված շունն է եղել եկել է Հայաստան գերեվարել են Հայաստանի Հանրապետության իշխանությունը այո եթե Խաչատուր Սարգսյանը ասում է մի համար մեծ փոքր բոթասներով ես էլ ասում եմ 2 կամ 3 համար մեծ փոքր բոթասներով եւ 20 տարվա մեջ դարձան իրենց այդ մերձավոր այդ շրջապատով 15-20 հոկանոց այդ սպայկայով դարձան միլիարդատեր ինչի հաշվին դարձան Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բարեկեցի կյանքի հաշվին ասֆալտների դպրոցների մանկապարտեզների հաշվին
Հայաստանի հայոց բանակի զենքի, զինամթերքի, սննդի, հագուստի, աշխատավարձի հաշվին, թոշակառուների աշխատավարձի հաշվին 50-100 դրամներ էին հավաքում։ Այդ դրա 50 ամեն ամիս թոշակ հլատես քանի հազարավոր թոշակառու կա, ամենքից 100 դրամ լավ որ հավաքեն, հլատես է տուր դե կհասնի։ Այդ դրա հաշվին եք դարձել։ Կրթության ամեն ինչի հաշվին։ Հայաստանի Հանրապետության ապագայի հաշվին եք դարձել։ Հայաստանի Հանրապետության ապագան գնդակահարել եք, արևանգել եք եւ մելարթատեր եք դարձել։ Այո, դուք խաղամոլ եք, դուք մարդասպան եք, դուք դավաճան եք, դուք կապիտուլյանտ եք, դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից աբիժնիկ բայի տղեկ եք։ Ահա թե ով եք դուք։ Հիմա դուք իշքան ուզոմա անժոյի բիսետկո ձեզ ճղեք, մի հատ լսցնեք, սեք այ դատենք տալու, պատիվ ենք պահանջելու, դուք որևէ մեկին ոչ կարող եք դատի տալ, ոչ կարող եք պատիվ պահանջել, ձեզնից այս սկտիրեղածներ, ոչ մեկն էլ ներողություն չի խնդրելու։ Դա ինչքան է Խաչատուր Սուքյանցյանը ուզենա կամ այլ պատգամավորներ ուզենան կամ չուզենան, դա մենք չենք թույլ տալու։ Ով եք դուք, այ մերժվածներ, այ սկտիրեղածներ։ Դեկել եք անժոյի բեսեդկում, նստել եք բեսեդկին համապատասխան հենց խոսակցություն եք ունենում։ Ու ես այնտեղ մի բան էլ նկատեցի անժոյի բեսեդկում։ Հայաստանի Հանրապետության մեր հայրենիքի մի մասնիկ Արցախի դրոշներ, բայց Հայաստանի դրոշը չկար։ Էդի հարցը, ես նկատեցի մեջ հարց առաջանում։ Ես շատ ուրախ եմ եւ շատ հպարտ եմ, որ Արցախի դրոշը կար, որովհետեւ Արցախը իմ հայրենիքի մի մասնիկն է։ Բայց ինչու Հայաստանի դրոշը չկար, այդ հարց է։ Դա հարց է, այդ հարցը ինձ անհանգստացնում է։ Երևի էդի Աշոտյանը մեկ էլ Բիսետկի թագուհի, այդ Բիսետկի թագուհի անժոն կիմանա։ Այնց որ ես իմ ասելիքս ասեցի, սկտիր եղած այդ Աշոտյանին, ինչ ասվել է տեղին է ասվել։ Եվ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ստորագրում է եւ իր աջակցություն է հայտնում ասողներին, Խաչատուր Սուքյանցյանին, Հայկ Սարգսյանին եւ այլ մնացած պատգամավորներին քաղաքական պայմանագրի։ Մենք որևէ սանդրանքի չենք տրվելու, ես որպես պայքարող քաղաքացի որևէ սանդրանքի չենք տրվելու, հստակ գիտակցում ենք, դուք ես 9 ամիսների ընթացքում էլ ամեն ինչ արեք, որպեսզի քաղաքացիներին իրար դեմ հանեք, բայց ձեր մոտ չստացվեց, մենք գիտենք, որ պահին ում հետ ոնց ենք կարողանում խոսակցություն ունենանք, ինչքան է դուք փորձեք, սադրեք, ձեր մոտ ոչինչ չի ստացվելու։ Մենք շատ զգոն ենք, շատ խելացի ենք եւ մեր ցանկացած խոսքերի, քայլերի, գործողությունների մեջ լինելու ենք շատ կոռեկտ, ուշադիր, ամենակարևորը շատ ուշադիր եւ պայքարելու ենք մինչեւ վերջ եւ ձեր նմաններին թույլ չենք տալու, որպեսզի ձեր այդ բիսետկի մակարդակով 20 տարվա օրակարգով խոսակցություն ունենաք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, խոչընդոտ դառնաք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ապագայի ծրագրին, ով կփորձի խոչընդոտել այ ապագա գնդակահարածներ, այ ապագայի հաշվին հարստացածներ, այ առնախումբ բի տղեկ, ով կփորձի Հայաստանի իմ ապագայի ճանապարհին խոչընդոտ դառնա, ապա ուզած չուզած հարց կունենա ինձ հետ Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ։ Դա մենք թույլ չենք տալի։ Ինչպես միշտ ասել եմ, հիմա էլ ասում եմ, մեր պայքարը անգին է, մեր պայքարի գինը
հարկ եղած դեպքում մեր սեփական կյանքն է։ Այնց որ դրանում համոզված եմ դուք կասկած չունեք եւ խնդրանք բառը օգտագործեմ, խնդրում եմ Ադրբեջանից ադրբեջանական քաղաքական դաշտից վերադառնաք Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտ, Ադրբեջանի մտածելակերպից հոգեբանությամբ հայի նկատմամբ ատելությունից դուրս գաք, վերադառնաք հայամետ հայրենասեր կերպարի մեջ, ադրբեջանական այդ լեզուները մոռանաք, որովհետև ձեր քաղաքական ծնողները, ղեկավարները ադրբեջերեն ավելի լավ են խոսում, քան հայերեն։ Գնաք դպրոցներ, բուհեր, չգիտեմ որտեղ, սովորեք, վերցրեք հայերեն բառարաններ, գրքեր, չգիտեմ, սովորեք հայերեն լեզու։ Մի խոսքով ադրբեջանից վերադարձեք Հայաստանի Հանրապետություն։ Ադրբեջանցու թշնամի Ալիևի սադրանքներից քիչ ոգևորվեք եւ Ալիևին քիչ նշմարներ տվեք։ Ալիևը ինչ-որ միտեղ հաջողության է հասնում ձեր տված նշմարների շնորհիվ Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի սպայկայի նշմարների շնորհիվ դրանում ես կասկած չունեմ եւ կասկած չունեմ նրանում նաեւ որ դուք ցանկացած ադրբեջանցու հաջողությունից ոգևորվում եք եւ քաղաքական դիվիդենտներ եք հավաքում Ինչպես Ալիևը չի ունենալու որևէ մի հաջողություն, այնպես էլ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը չեն ունենալու որևէ հաջողություն։ Դա մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս թույլ չենք տալու, մենք մեր ընտրությունը սարքորեն պաշտպանելու ենք, հարկ եղած դեպքում մեր սեփական կյանքի գնով ենք պաշտպանելու եւ որևէ մեկին թույլ չենք տալու մեր ընտրության հետ, մեր ձայնի հետ իրեն ծորակարգով խոսակցություն ունենա։ Մենք մարդա շատ նեղված եմ սիրելի հայրենակիցներ, երևի այսքանով ուղի եթերը վերջացնեմ, որպեսզի ինձ ավելորդություններ թույլ չտամ։ Ինձ թվում է այս թուրքամետ թուրքի սադրանքներից ոգևորվող կենթանիները կստափվեն։ Այն Վանեցյանն է մի հատ ասում է զգուշացեք ստապության կոչանում, կանգարի կոնչանում, այ դասալիկ, ով, դու որևէ բարոյական իրավունք չունես հայրենիքի սահմաններից որևէ նախադասություն, որևէ բառ ասելու, որովհետև դու դասալիկ ես, որովհետև դու հայրենիքը պաշտպանության ժամանակ զբաղված ես եղել դասալիկությամբ, զենք գողանալով։ Ու հարցերը խիչի էտի դատվում, դասալիկության համար խիչի դատվում։ Խր պետք է դատված լնեին։ Դրան ձեր 70%-ը պետք է դատված լներ։ Սերան Հոյանան իր այդ $150 միլիոն այդ տանների բանը սարքելու համար խիչի դատվում։ Կարող է իրան քելեն մկան նման պամինդոր բան աճեցրել, միլիարդ հատեր են դարել, տներ են սարքել։ Խիչ չեն դրանք դատվում,
որ մի հատ եկել ընդ նստել ոնց ուզում են ձևել խոսում են շիշ են շպրտում դուք նստելու եք եւ այդ շշերը այնտեղ տղեկ կան էլի ձեզ սպասում են այդ շշերը ձեր համապատասխան տեղերն է մտնելու այնտեղ տղերքը իրենց օրենքներով գիտեն ինչ կանեն դուք շշերը Սերան Օհանյան այդ շշերը հետդ կպահես կվերցնես որ դուք նստելու եք այդ Արթուրիկին բանին այդ դասալիքին բանի սաղին ասեք մի հատ աղջիկ քանի որ ինքը աղջիկ է չեմ ուզում իրան վիրավորեմ իրան մի բան ասեմ մեկն է կա որ իրան ճղում է սենց սիրունիկ էլ աղջիկ է այսօր իմացա այսօր հասկացա ինչի համար է իրան ճղում ինչի համար է իրան պատռում Оказывается, իր հայրիկը թալանչ է եղել։ Ես իմ քանի միլիոն դոլար թալանել է։ Այսօր էլ դա ձերբակալեցի։ Դրա համար էլ էտեք Ռոբերտ Քոչյան եւ Սերժ Սարգսյան։ Էտա ձեր խումբ էտա։ Ձեր падգամավորները էտք են։ Մեկը թալանչի, մեկը դասալիկ, մեկը զինվորի հաշվին, զենքի, զինամեթերքի, սալարկի Տեխնիկայի հաշվին միլիոնանոց դոլարներանոց տաներ սարքողներ են։ Էդ են, մեկը թալանչիների երեխեք են։ Էդեք, արա դուք էդեք, դուք ինչ էլ խոսակ, ինչքան էլ ուզում է խոսակ, մենք ձեզ անուն, անուն, ազգանուն, բակ առ բակ, շենք առ շենք, տուն առ տուն, ճանաչում ենք, ով եք դուք, Ով եք դուք, մենք համբերությունից չհանեք, մենք համբերությունից չհանեք, աստված չնայած ինչքան էլ համբերությունից մենք ելնենք, ես իմ փոխանենս եմ ասում, այնքան հարգանք պատիվ, այնքան հարգանք կա մեր երկրի վարչապետի նկատմամբ, որ մենք ավելորդ բաներ թույլ չենք տա Բայց Աստված չանի մեր երկրի վարչապետը հունից դուրս գա եւ մի թիթևակի իր ժողովրդին նշմար տա։ Ձեր տասիկ հոգուն որևէ մեկը չի գտնի։ Ես չեմ, դուք շատ էլ չեք ասում եմ, դուք 15 հոգի եք։ 10-15 հոգի։ Ռոբերտ Քոչյան, Սերան Օհանյան, Սերժ Սարգսյան, Միշիկ, Դասալիկ Այն սյունեցի մեկը կա այն որ արայ մետիլով չի 5 օր առաջ ասում ես հա լավ եմ արել ինքնաթիռով եմ եկել 5 օր հետո ասում ես ես ինքնաթիռով չեմ եկել ես ձեզ բան չեմ ասում խափում ես սուտ ես խոսում հա դու ես նստելու սուտ խոսացողներին ընդեղել են համապատասխան տեղեր տանելու նստստեն մեզ եք խափում արա Դուք սուտասան եք, դուք թալանչի եք, դուք մարդասպան եք, դուք Հայաստանի Հանրապետության ապագան գնդակահարածներն եք եւ դուք որևէ ինչքան էլ ուզում ա ձեր 20 տարվա թալանած միլիոնները շրջանառության մեջ տնեք, միևնույն է ձեր մոտ ոչինչ չի հաջողվելու Այդ միլիոններն որ դուք շրջանառության մեջ եք դրել, դա շատ լավ բան է, դա էլ մի միջոց է, որ ձեր թալանվածը դուրս գա, որովհետև այդ միլիոնները ծախսվում են Հայաստանի Հանրապետությունում եւ ֆռում գնում է մտնում է բյուջե։ Այո, այդ ձեր այդ ծախսված միլիոնները եւ որ ծախսում եք այդ միլիոնները, էս էլ մի միջոց է ձեր միլիոնները, ձեր գողացածը հետ վերադարձնելու Ինձ որ ինչքան ուզում է ձեր անցյալով ապրեք, մենք էս ենք եղել, են ենք եղել, գեներալ ենք եղել, ես իմ պաշտպանության նախարար ենք եղել, ձեզնից շատ լավ տղեկել են եղել, ձեզնից շատ լավ հայրենասեր տղեկել են եղել, բայց այսօրվա դրությամբ հիասթափված լքել են Հայաստանից, ձեզնից շատ լավ կռված հայրենասեր տղեկել են եղել, բայց այսօրվա դրությամբ տաքսու վարորդներ են, թեթև փոքր հողագործներ են, անասնապահությամբ են զբաղվում, ձեզնից շատ թուրքել են սպանել,
բայց դուք այդ թալանչիներ, այլ լավ մարդկերանց մեջքից, լավ հայրենասեր մարդկերանց գեներալներին, ապագա գեներալներին մեջքից խփեցիք, Սերժիկի Ռոբիկի հետ վերադարձակ Հայաստանի Հանրապետություն եւ գերեվարեցիք Հայաստանի Հանրապետության իշխանությունը եւ 20 տարի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին վանդակի մեջ պահեցիք։ Ինչ ոնց ուզեցաք այնձև էլ արեք։ Ինչքան ոնց ուզեցաք այնքան է խփեցիք։ Ինչքան ուզեցաք մլարդատեր դարակ։ Մենք ազատվել ենք ձեզնից 2018 թվականին։ Մենք ազատվել ենք ձեր գերեվարությունից հավերժ այլևս մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս որևէ ցանկություն չունենք գերեվարվելու։ Մենք ազատվել ենք գերեվարությունից։ Այնց որ ամեն ինչ շատ լավ է լինելու։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի Facebook-յան ընկերներ, ամեն ինչ շատ լավ է լինելու։ Վանեցյանը, որ ազգային անվտանգության որով Վանեցյան եմ ասում, Քաչալ Աշոտը, որ թրաշ է պահել, ուզում է Նիկոլ վարչապետին նմանվի։ Այդ սկտիր եղածը, մի հիշում եմ ասում, Աշոտյան, սկտիր, Աշոտյան, դու 7 տարի առաջ ես քո իսկական տեղը գտել։ Այնց որ Անժոյի բիսեդկեքում քիչ թատրոն դու կապիկություն մի ար, այ մեյմուն։ Մի խոսքով, սիրելի Facebook-յան ընկերներ, ընդեղ Աշոտյանը իրեն թույլ է տալիս, Քաչալ Աշոտյանը ազգային անվտանգության որով էլ է արտահայտություն անում։ Ինչ որ չեմ ուզում կրկնեմ իր բառերը, բայց ես կասեմ մի բան։ Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես այս պահին համոզված եմ, վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն շատ օրինապաշտ, հայրենասեր, ազգային անվտանգություն, ոստիկանություն, օրինակ ես, որպես պայքարող քաղաքացի, որևէ վարքյան չեմ կասկածում, որ այսօրվա ազգային անվտանգությունը, հարգաժան ոստիկանությունը թույլ կտա ինչ որ մի մաֆիայի, ինչ որ մի հատ փոքրիկ խմբակի փորձի ձերք մեկնել ժողովրդավարության վրա եւ ժողովրդի կողմից ձևավորված իշխանության վրա։ Ես դրանով վստահ եմ։ Եվ օրորի վրա ավելի է ուժեղանալու այդ վստահությունը, քանի որ օրորի վրա լավ, երկար բաներ չասեմ, սիրելի Facebook-յան ընկերներ, ինձ թվում է ես իմ մտքերս կարացա արտահայտվեմ ձեզ հետ։ Աստված մեզ հետ ամեն ինչ լավ է լինելու։ Նախորդ հիշեցնեմ Աշոտիկներին, այդ Աշոտյան այդ, որ ուզում է վարչապետին նմանվի, մի հատ է թրաշապա է, վարչապետի նման, այ լակոտ։ Ուրեմն լսեք, դուք Անժոյի բիսեդկեքում ստից խոսացողներ եք։ Ձեզնից ոմանք օրինակ ինձ ասեն են, որ այսով է էսի, նստած սուտի լայվ անում էլի։ Բայց լայվից դուրս այդ ասողները հավատացնում եմ ձեզ, որ փոշմանել են իրենց ասածից եւ իրենց մոտ կազմակերպված այդ մտքից։ Իսկ մենք ուղղակի լայվի միջոցով, ես լայվի միջոցով շփվում եմ իմ ընկերների հետ, իմ հայրենակիցների հետ եւ տեղեկացնում եմ այնինչ մտածում եմ ձեր մասին։ Հավատացած եղեք, ինչքան լայվի մեջ է խոսվում ասվում 10 նապատիկ լայվից դուրս։ 10 նապատիկ եթե ոչ ավել։ Ինչպես լայվի մեջ է օրինական մարդկային բոլոր կանոններին համապատասխանող եւ օրենքների բոլոր կանոններին համապատասխանող խոսակցությունն է,
Այնպես էլ life-ից դուրս է, օրինակ կա, մարդ կային, ամենայն ճիշտ ձևերով, ում հետ ոնց պետք է այն ձևը խոսակցություն ունեցվում, պայքարում ենք, դուք շատ կցանկանաք, որ մենք շեղվենք, որ մեզ հունից հանեք, որ մենք սխալվենք, բայց ձեր մոտ չի ստացվելու, որտեղ մենք իրավունք չունենք սխալվելու, ձեր սադրանքները ձեր սադրանքների մենք իրավունք չունենք տրվելու, մենք գիտենք ինչ ենք անում, և շատ ճիշտ ենք անում, շատ օրենքով ենք անում, մարդկային ենք անում, և հավատացած եղեք, ձեր նման հարուրն էլ ըլնի, մեզ չեք կարող շեղել մեր ճիշտ ճանապարհից, մեր մարդկային կյանքից, մեր մարդկային ապրելաձևից, չեք կարող, այդ դուք դրա համար էլ հիստերիայի մեջ եք ընկել, իսկ այն փոքր-մոքր սուտի բաների վրով չեմ ուզում խոսամ, սիրելի հայրենակիցներ, ֆեյսբուքյան ընկերներ, որ ստից մտից մարդիկ են ուզում հայտնվեն, կապիկություններ անեն, եսի միջեր անեն, ես ուղղակի կցանկանամ բոլորն է վերադառնա մարդկային դաշտ, հավատարմությունը, սերը, հարգանքը դավերեն, արդարությունը, արդարություն ազնիվությունը դա ամենաթանկ բանն է, ես կցանկանամ բոլոր մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին արդարություն, սեր, բարիություն, մեկը մեկի սիրեն, մեկը մեկին չգցեն, չխաբեն, մանր-մունր խուլիգանություններով չզբաղվեն, առանց այն էլ մենք քիչ ենք։ Լավ, այսքանով սահմանափակ եմ սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, Աստված մեզ հետ ամեն ինչ շատ լավ է լինելու։ Խանգարողներն է, խոչընդոտողներն էլ հավատացած եղեք չեն ներվելու և ստանալու են համապատասխան իրենց համապատասխան, արժանանալու են իրենց համապատասխան գնահատականը։ Կյանքը դա պայքար է, մենք պայքարելու ենք մինչև մեր կյանքի վերջ։ Աստված մեզ հետ, բարի գիշեր ձեզ։